ֆինանսավորել են, ուրեմն Լեսոտոյում տրանսգենդեր մկների, այո, տրանսգենդեր մկների սելեկցիայի տեսակները, արական թլպատում Մոզամբիկում, LGBT օրակարգի առաջխաղացում Բիրմայում։ Բա այդ մկներին հարցրել եք, իրանք ուզում են տրանսգենդեր դառնան։ Բա մի հատ ստեղ չկան ՀԿ-ներ կենդանիների պաշտպանության։ Գիտեք ինչ, պիտի հարցնեք, չէ, մուկը ուզում է տրանսգենդեր դառնալ, դուք հասկանում եք, թե ինչի վրա է, ինչքան սա ըստ էության փողի լվացքատուն ա եղել, հասկանում եք, թե ինչերի վրա են ծախսել, բայց ես անհամբեր սպասում եմ ոչ թե մկների տրանսգենդերիզացիայի պրոցեսի վրա ինչքան գումար ա ծախսվել, այլ ինձ համար սարսափելի հետաքրքիր ա, եւ ես սպասում եմ, թե ինչպես չեք առ չեք, կվիտանցիա առ կվիտանցիա առաջիկայում հրապարակվել ա, թե 18 թվականի դագաղների իշխանազավթման ժամանակ ինչքան գումար ա ծախսել ԱՄՆ նախկին վարչակարգը, Բայդենի վարչակարգը, ով պատրաստ էր Ռուսաստանում կռվել մինչև վերջին ուկրաինացին եւ USAID-ին Հայաստանում դագաղների իշխանազավթման համար։